Նորոս, Արմենչիկ, Արկադի Դումիկյան հաղորդակցություն եք ուղարկում, բա Յուր ջան, ուր են երգիչները, արդեն տեղեկացված եմ, հենց երգիչների կողմից, ճանաչված, եկա անունները չտամ, մենակ որ ես տեղյակ եմ ու սաղի անունը չեմ ուզի տա, որովհետև շատ երգիչներ կան, այն ինչ տղեկ են, այն ինչ ոսկի տղեկ են, որ ասել են չենք ուզում մեր անունները հնչի, մենք մեր սրտի կամքով, մեր երգիչներով մենք մեր օգնությունը կտանք մեր աղբորը, դաժ ինձ են ասել, Յուր ջան, ասա, ոնց քեզ ուղարկենք, դու ուղարկես, ասել եմ, սպասեք, աղբերներ։ Արկադի Դումիկյան եւ Արմենչիկ, ովքեր խոսել են Վարդանիկի ծնողի հետ ու արդեն իրանց աջակցությունը հայտնել են, երկուսի դիմաց երկու ձեռքով խոնարհում, մենակ երկուսից չէ։ Պատկերացրեք, Արկադի Դումիկյան, Արմենչիկ, Նորո ու մնացած բոլորը, բոլորիդ առջև խոնարհում, որ այսպես ձեր աղբորը մենակ չեք թողել, ազգովի մի բռունցք ենք դառել, այս երեքն էլ ասում է, մենակ է, ընկերներ, ուզում եմ ասեմ, Վարդանիկ ջան, մենակ չես, աղբեր, սաղ ազգն ա կողքը, քո հետի երգիչները, քո աղբերները, քո ընկերները, քո շրջապատը, քեզ ոչ մեկ չի մոռացել, աղբեր։ Շնորհակալ եմ սաղիցդ, աղբերներ, այս է հայի բռունցքը։